Հոկտեմբերի 30-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում Գերագույն Հոգևոր Խորհրդի նստաշրջանում անդրադարձ կատարվեց Միացյալ Նահանգների Ներկայացուցիչների Պալատի կողմից Հայոց Ցեղասպանության առնչությամբ Բանաձևի ընդունմանը։ Գերագույն Հոգևոր Խորհուրդը ամենայն Հայոց Կաթողիկոսի նախագահությամբ ողջունելով Բանաձևի ընդունումը այն դիտարկեց որպես կարևոր քայլ հայ ժողովրդի նկատմամբ պատմական արդարությունը վերականգնելու և ցեղասպանության նահատակների հիշատակը հարգելու առումով։ Խորհրդի անդամներն իրենց գնահատանքն արտահայտեցին այն բոլոր կազմակերպություններին ու անհատներին, որոնց ջանքերի շնորհիվ մեծ եղեռնի միջազգային ճանաչումն ու դատապարտումը հասել է կարևոր հանգրվանի։ Նորին սրբությունը կարևորեց ամերիկյան իշխանությունների այս քայլը ոչ միայն հայոց ցեղասպանության ճանաչման, այլև մեր օրերում աշխարհում նման ոչրագործությունների կանխարգելման համատեքստում։ Այնուհետև ժողովականները օրակարգի շրջանակներում անդրադարձան հանձնախմբերի աշխատանքներին։ Գերագույն Հոգևոր Խորհրդի այս նստաշրջանը տեսանելի թելերով կապված է մյուս տարի գումարվելիք ազգային եկեղեցական ժողովին։ Եկեղեցու կառավարման բարձրագույն մարմինը վերջին անգամ գումարվել է 20 տարի առաջ կաթողիկոսական ընտրության կապակցությամբ։ Սա այն հազվադեպ դեպքերից մեկն է, երբ ազգային եկեղեցական ժողովը հրավիրվում է կաթողիկոսի կողմից, ամենայն հայոց կաթողիկոսի կողմից, օրակարգում չունենալով ամենայն հայոց կաթողիկոսի ընտրության հարց, այլ կենտրոնանալով եկեղեցու համար կենսական կարևորության հարցերի քննարկման վրա։ 2020 թվականի նոյեմբերին կայանալիք ժողովին մասնակցելու է շուրջ 400 պատվիրակ հայ առաքելական եկեղեցու 36 թեմերից, հայրապետական պատվիրակություններից և նվիրապետական աթոռներից։ Ժողովը գումարվելու է եկեղեցին 21-րդ դարում ընդհանուր խորագրի ներքո։ Օրակարգում ընդգրկված հարցերի առաջին խմբի մեջ կանոնադրական խնդիրներն են։ Վերջին տարիներին ձեռնամուխ ենք եղել և իրականացրել ենք Վեհապար Հայրապետի օրդնությամբ և նախաձեռնությամբ հայ եկեղեցու բարձրագույն մարմինների կանոնադրության պատրաստմանը, մասնավորաբար եկեղեցական ներկայացուցչական ժողովի կանոնադրության, Գերագույն Հոգևոր Խորհրդի կանոնադրության և ազգային եկեղեցական ժողովի կանոնադրությունների պատրաստմանը և ազգային եկեղեցական ժողովում քննարկվելու և վերջնական վավերացման է ներկայացվելու ծխական ուղենշային փաստաթուղթը, որը նախատեսված է թեմերի կանոնադրություններում ներդրվելու համար, և այդ շրջանակներում արդեն իսկ աշխատանքներ իրականացվել են։ 20 թվականի ազգային եկեղեցական ժողովին ընդառաջ ստեղծվել է 7 հանձնախումբ։ Սոցիալական ծառայության, քրիստոնեական արժեհամակարգին նետված մարտահրավերների, թեմական և ծխական կյանքի կազմակերպման և մյուս հանձնախմբերն ըստեյության զբաղվում են ազգային եկեղեցական ժողովի օրակարգային նյութերի նախապատրաստմամբ։ Ամեն ոլորտում առկա խնդիրների շուրջ եղել են քննարկումներ, հնչել առաջարկներ, կարծիքներ ու տեսակետներ, կայացվել որոշումներ։ Այս 7 հանձնախմբերը իրենց համապատասխան ժամանակացույցերով հանդիպումները կազմակերպել են։ Շատ կարևոր է, որ հանձնախմբերի կազմերի մեջ ընդգրկված են 20-ից ավելի այդ ոլորտների մեջ մասնագիտացված, փորձառություն ունեցող անձեր, մասնագետներ, ինչպես Հայաստանից, այնպես էլ Սփյուռքից, և արդեն իսկ որոշ հանձնախմբեր ներկայացրել են իրենց փաստաթղթի կմախքը, ատաղձը, որի վրա ամբողջական փաստաթուղթը պիտի պատրաստվի։ Ոլորտի հիմնախնդիրների վերաբերյալ աշխատանքային խմբերի քննարկումները շարունակվում են։ Վերջերս կայացավ Հայաստան-Սփյուռք կապերի ամրապնդման և ազգային ինքնության պահպանման հարցերով հանձնախմբի հերթական հանդիպումը։ Երկու ժողովների արդյունքում կարծեք թե ձևավորվեց հիմնական այն նյութը, որի վրա պիտի աշխատվի, և հուսով ենք, որ դա պատրաստելուն պես 2020 թվականին կզեկուցվի ազգային եկեղեցական ժողովին լուծումներով, խնդիրներ և լուծումներ։ Մեր հանձնախումբի նպատակն է, որ Մայրաթորի միջոցով մենք շատ գործնական դարձնել, ինչ խնդիրներ կան, դրանք վերլուծվեն, տրվեն համապատասխան լուծումներ և հստակ կառույցների միջոցով դրանք կյանքի կոչել։ Քառորդյա ժողովի նիստերի ընթացքում կատարված աշխատանքի մասին զեկույցներով ելույթ են ունենալու բոլոր հանձնախմբերի ատենապետերը։ Հերմինե Հակոբյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։